Շնորհակալություն, պարոն Մելքումյան։ Երեք նախ վերիշենք էլի քննարկում ինչ թեմայով էր, բյուջեի, չէ՞։ Եվ հետևաբար ներկայացել էր, նաև ԱԺ-ի կողմից ընդառաջմամբ, պարտության պետը համապատասխան, դուք էլ եղել եք ներկա, կարծես այնտեղ այսպիսի մեծ առարկություն չեք հայտնել։ Բայց դա մի կողմ։ Պարոն Աբովյան, որ ասում եք, մենք համարում ենք, որ նիստերի օրակարգը չի համապատասխանում հետպատերազմյան կյանքին։ Մի հարց էլի, օրինակ, երեք առավոտյան բոլորով, լավ, բոլորով չէ, մեծամասնությամբ, դուրս եկաք և ամբիոնից սկսեցիք ջղային ելույթներ ունենալ, որոնք վերաբերում են Տիկին Ավանեսյանի ոլորտին։ Ու ենթադրաբար բացացնում էիք շատ կարևոր հարցեր։ Կարող եք ինձ բացատրել դրանից, ասենք, կես ժամ անց կամ մի ժամ անց, երբ որ Տիկին Ավանեսյանը, որից ենթադրաբար դուք ունեիք բազմաթիվ հարցեր, այստեղ էր, ինչի դահլիճում չէիք։ Թե ուղղակի տենց բանա, Գալիչկի համար գնում եք, սենց քննադատական ուժեղ ելույթ եք ունենում, ու հետո ձեզ ոչ մի բան հետաքրքիր չի։ Բա ունենայիք այդ հետպատերազմյան թեմային վերաբերող հարցերը։ Կամ եթե կոնկրետ հարցեր կա, որոնք ուզում եք քննարկվի, ինչի՞ չեք նախաձեռնում համապատասխան նախաձեռնություն։ Շնորհակալություն։ Վարման կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, իմ գործընկեր Վլադիմիր Վարդանյանի խոսքը չգիտես ինչու շատ բուրըն ընկալվեց։ Խոսքը նրա մասին է, որ երբ ասում ենք, որ ինստիտուտները չեն ներկայանում քննարկումներին, առաջին հերթին մենք հղում պետք է անենք մեզ, և արդյոք մենք պատշաճ կերպով մասնակցում ենք, օրինակ, բյուջետային քննարկումներին, արդյոք մասնակցում եք խորհրդի նիստերին, արդյոք գալիս եք ԱԺ-ի ագումար նիստերին, և ես ամեն արձանագրեց պարոն Վարդանյանը, որովհետև վերջին 7-8 ամիսների ընթացքում մենք ձեր կողմից չենք տեսնում որևէ մասնակցություն և ներկայություն, երբ խոսում ենք հարկատուների, գումարների արդյունավետ ծախսման մասին, առաջին հերթին պետք է հղում անենք մեզ, որովհետև, օրինակ, ձեր խմբակցությունը չի մասնակցում ոչ խորհրդի նիստերին արդեն 7-8 ամիս, ԱԺ-ի ագումար նիստերին գրեթե չեք ներկայանում, հանձնաժողովների նիստերին չեք ներկայանում, բյուջետային քննարկումներին չեք ներկայանում։ Եվ իմ գործընկերը պատշաճ համարեց սա արձանագրել այս համատեքստում, ինչ վերաբերում է օրակարգին ազգային ժողովի լիագումար նիստերի, ապա ժողովրդավարության և բարեփոխումների օրակարգը պետք է լինի և կա Հայաստանի Հանրապետության ամենօրյա օրակարգը ու պիտի լինի։ Շնորհակալություն։ Ես մեծ հույս ունեմ, որ խմբակցությունների միջև այս կառուցողական երկխոսությունը կշարունակվի նաև հետայսույս, այժմ քվեարկենք, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, քվեարկություն։ Կոմ 72, դեմ 3, ձեռնպահ 7 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը, երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, քվեարկություն։ Կողմ 74, դեմ 4, ձեռնպահ 11 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին և քիչ ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, քվեարկություն։ Կողմ 76, դեմ 2, ձեռնպահ 11 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության և պատգամավոր Արտաշես Պետրոսյանի կողմից ներկայացված էներգախնայողության և վերականգնվող էներգետիկայի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին և էներգետիկայի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, քվեարկություն։
Կողմ 79 դեմ 0 ձեռնպահ 5 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված մարդու վերարտադրողական առողջության եւ վերարտադրողական իրավունքների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, քվեարկություն։ Կողմ 82 դեմ 0 ձեռնպահ 9 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված բնակչության բժշկական օգնության եւ սպասարկման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը, երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, քվեարկություն։ Կողմ 76 դեմ 0 ձեռնպահ 8 որոշումն ընդունվել է։ Հարգելի գործընկերներ, այսքանով այս արտահերտ նիստը ավարտվեց։